Բարև ձեզ եթերում լուրերի հերթական թողարկումն է ես Մերի Ներսիսյանն եմ Ասցային ժողովը քննարկում է կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Այն ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2020-ին իրականացվել է ճգնաժամային կառավարում, նշել է վարչապետը։ Նրա խոսքով առաջին փուլում ճգնաժամային կառավարումը պայմանավորված է եղել կորոնավիրուսով, երկրորդում արtsxian 44 օրյա պատերազմով։ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել արtsxian հիմնախնդրի մասին, բանակցային գործընթացից ոչ միայն պատերազմական եւ հետպատերազմական շրջան։ Արաճարկում եմ լսել վարչապետի ամբողջական ելույթը։ Մեծ արգո նախագահող ազգային ժողովի հարգելի փոխնախագահներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի падգամավորներ, սիրելի ժողովուրդ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին 2020 թվականի տարեկան զեկույցը։ 2019 թվականը մեզ համար Հայաստանի Հանրապետության համար աննախադեպ հաջող տարի էր եւ 19 թվականին մենք ունեցանք verչին 10-ը տարվա համար աննախադեպ բարձր տնտեսական արդյունքներ 7.6% տնտեսական աճ եւ շուրջ 63 միլիարդ դրամով գերակատարեցինք բյուջեի եկամտային մասի նախապես ծրագրավորված պլանը 2020 թվականի հունվար-փետրվարին տնտեսական աճը այս դինամիկան շարունակվեց։ 20 թվականի հունվար-փետրվարին Հայաստանի Հանրապետությունն արձանագրեց ավելի քան 9% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Բայց մարտից արդեն Հայաստան մուտք գործեց կորոնավիրուսը եւ մեզ մոտ սկսեց ճգնաժամային մի ժամանակաշրջան։ Եվ թվում է, թե կորոնավիրուսը մեզ համար լինելու է 20 թվականի վտագույն հիշողությունը, բայց սեպտեմբերին մենք ունեցանք 44 օրյա պատերազմը մեզ համար ծանր հետևանքներով։ Վեր նշված հանգամանքների ելումով Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2020 թվականին իրականացրել է ճգնաժամային կառավարում։ Եվ առաջին փուլում այդ ճգնաժամային կառավարումը կապված էր կորոնավիրուսի հետ, որը, որի արդյունքում այս օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության ավելի քան 200.000 քաղաքացիներ վարակվել են կորոնավիրուսով, տնտեսական ցուցանիշները մեծ արդենացի 2020 թվականին 7.6% տնտեսական անկում են ունեցել, ունեցել են շուրջ 3.700 70-ից ավելի մահեր կորոնավիրուսից եւ զմիջնային ժամանակ իրականացրել են հակաճգնաժամային 25 միջոցառում, որի շրջանակներում աջակցություն է ստացել շուրջ 1.1 միլիոն ֆիզիկական անձ 83000 իրավաբանական անձ։ Ուզում եմ ընդգծել նաե, որ շահառներին ընդհանուր առմամբ հասանելի է եղել 239 միլիարդ դրամ coronavirus-ի հակաճգնաժամային փաթեթի շրջանակներում, որից պետբյուջեից ծախսը 55 միլիարդ դրամ փոխարոժ միջոցները պետական բյուջեից 20 միլիարդ դրամ մնացածը կառավարության խթանող քաղաքականության արդյունքում իրականացվել է բանկային համակարգի միջոցով։ Եվ այնու ամենայնիվ, կարծում եմ 20 թվականի համար այսօր մեր կարևորագույն ասելիքը պիտի կապված լինի 44 օրի պատերազմի հետ։ Եվ գիտեք, որ սեպտեմբերի 27-ին սկսվել է պատերազմը Ադրբեջանի հարցակումով։ Պատերազմի մասին իհարկե շատ է խոսվել, բայց ես այսօրվա առիթը պատեհեմ համարում պատերազմի վերաբերյալ տեղի ունեցած մի շարք շահարկումների, մի շարք ապատեղեկատվությունների եւ մի շարք հարցերի պատասխանը տալու հանդвороում շատ կարևոր է ընդգծել որ մենք այս ընթացքում ունեցել ենք քյուրըմբռնումներ ոմանք հատուկ պլանավորված ոմանք գուցե եւ ակամա եւ ոչ դիտավորյալ Ուզում եմ սկսել գլխավոր штаբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի 2020 թվականի նոեմբերի 17-ին արած հայտարարութից Նոյեմբերի 17-ին այն ժամանակ դեռ գլխավոր շտաբի պետ Օնիգ Գասպարյանը հայտարարել է, որ պատերազմի չորրորդ օրը անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ներկայացրել է մեր կորուստները եւ ստեղծված իրադրության վերաբերյալ զինված ուժերի գնատականը, նշելով, մեջբերում եմ, որ 2-3 օրվա ընթացքում առանցeste միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Ուզում եմ այս ամբյոնից պատասխանատու ասել պատասխանատու եւ պաշտոնապես արձանագրել որ Օնիկ Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարության այդ կետը իրականության հետ որևէ աղերս եւ առնչություն չունի։ Չի ասել գլխաուղիտապետը նոմամբն՝ դա արձանագրված է պաշտոնապես, այդ թվում ձայնագրությամբ արձանագրված։ Ընթակարակը ասել է խոսքը սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստի մասին է ընդհակառակը ասել է որ հակառակորդը ոչ մի առաջ խախացում չունեցել բանկը զինված ուժերը կատարում է իր արջև դրված ֆխտիրը եւ ոչ մի չվերջ կկատարի Ընդգծում եմ գլխավոր ճաբի պետը անվտանգության խորհրդին հայտարարել է որ բանկը կատարում է իր արջև դրված ֆխտիրը եւ ոչ մի չվերջ կկատարի Անդվորում ուզում եմ անդ գցել որ գլխավոր շտաբի պետը սեպտեմբերի 30-ին չերել կարող նման հայտարարություն անել միパス պատճառով որովհետև 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում ունեցած ելույթում զեկույցում խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվին 2020 թվականի օգոստոսի 21-ին հավաստիացրել է Արցախյան ուղությամբ մենք կարող ենք արկա ուժերով ու միջոցներով ոչ միայն ներողություն ուժերով ու միջոցներով ոչ միք այլ հետ սկզբունքով հետ մղել, ծախողել հակառակորդի հարցակումը եւ ջախջախել նրա խម្բավորումներ։ 엘եմասուն գլխավոր штаբը 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում անվտանգության խորհրդին զեկուցել են Արցախյան ուղությամբ Հայաստանի զինված ուժերը կարող են արկա ուժերով եւ միջոցներով ոչ մի կայլ հետ սկզբունքով հետ մղել, ցախողել, հակառակորդի հարցակումը եւ ջախջախել նրա խմբավորումները։ Սա Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаبي պետի գնատական ունել 2020 թվականի օգոստոսի 21-ին եւ 2020 թվականի սեպտեմբերի 30-ին։ Այս ամենը սակայն չի նշանակում, թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը միջոցներ չի ձեռնարկել րոպե առաջ հրադադար հաստատելու ուղղությամբ։ Ես ուզում եմ Ձեր բոլորին հիշեցնել, որ մենք ամենաբարձր մակարդակով 3 անգամ ունեցել են հրադադարի վերաբերյալ պաշտոնական հայտարարություններ եւ պայմանավորվածություններ Առաջին պայմանավորվածությունը տեղի է ունեցել հոկտեմբերի 10-ին Ռուսաստանի Դաշնության Գլխահաղագոձ մոսկվայում եւ Արտաքին գործերի նախարարների հանդիպման արձանագրքում ընդունվել է հետեւյալ հայտարարությունը Ռուսաստանի Դաշնություն, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Արտաքին գործերի նախարարները հայտարարում են։ Ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ուղերձին, եւ համապատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի պայմանավորվածությունների կողմերը համաձայնեցին ստորե, ստորև ներկայացված քայլերի շուրջ։ Առաջին 2020 թվականի հոկտեմբերի 20-10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դաթարացման մասին ռազմագերիների եւ պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ վերջինիս ճափանիշների համաձայն։ Երկրորդ. կրակի դաթարացման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Երրորդ. Հայաստանի Հանրապետության Եվ Ադրբեջանի հարաբեությունը Յակոբ Մինսկի համագաղաղականների միջնորդությամբ ղարկավորման հիմնարար սկզբունքների հիման վրա ձեռնամուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը գտնում եմ այս հայտարարությունը ընդունվել է 2020 թվականի հոկտեմբերի 10-ին Ինչու չի կայացել հրադադարը մի պարզ պատճառով։ Ադրբեջանը չի պահպանել հրադադարը Թուրքիայի այն հայտարարությունների ֆոնին, որ իրենց կարծիքով Ադրբեջանը չպետք է պահպանի հրադադարը։ Հաջորդ նման պայմանավորվածությունը տեղի է ունեցել 2020 թվականի հոկտեմբերի 18-ին։ Հետևյալ հայտարարությամբ ձوغորթված Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00-ից հաստատել մարդասիրական զինադադար, այսինքն կեսգիշերից։ Այս որոշումը կայացել է Իշարունակություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահա երկրները ներկայացրող Ֆրանսիական հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ամերիկայի միջազգային ղանգների նախագահաների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության ԵԱՀԿ-ի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ի արបաց հայտարարության եւ համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունած համատեղ հայտարարության։ Այս պայմանավորվածությունը зерքեբերվել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ։ Հրադադարը չի պահպանվել Կրկին Ադրբեջանի կողմից։ Հաջորդ հրադադարի մասին պայմանավորվածությունը зерքեբերվել 2020 թվականի հոկտեմբերի 26-ին Հսս անգամ արդեն Միացյալ Նահանգների միջնորդություն։ Այդ միջնորդական ջանքերի արդյունքում ընդունվել է հետևյալ հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարար Զոհրապ Մնացականյանը եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն բայ, բայ, Բայրամովը հոկտեմբերի 24-ին հանդիպում ունեցան ԱՄՆ Պետքարտուղարի տեղակալ Սթիվեն Բիգանի հետ։ Եվ վերահաստատեցին իրենց երկրների հանձնարարությունը կյանքի կոչելու եւ պահպանելու հումանիտար հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Մոսկվայում հոկտեմբերի 10-ին եւ վերահաստատվել հոկտեմբերի 17-ին Փարիզում արված հանդիպում համահունջ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Ֆրանսիայի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հոկտեմբերի 1-ին արված հանդիպությամբ հումանիտար հրադաթար նուժի մեջ գտնի հոկտեմբերի 26-ին տեղական ժամանակով 08:00-ին։ Միացյալ ազգները կհթանեցին ինտենսիվ բանակցություններ աղքանախարարների եւ Մինսկի խմբի համանախագահների միջեւ Հայաստանի եւ Ադրբեջանի լղը հակամարտության խաղաղ կարգավորման մտածելու նպատակով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բոլոր 3 հայտարարությունների մեջ հղում է արված հոկտեմբերի 10-ին Մոսկվայում արված հայտարարšana, որտեղ արձանագրվում է, որ բանակցային գործընթացը պետք է տեղի ունենա Յակոմի Խմբի շրջանակներում եւ ֆորմատի փոփոխություն՝ տեղի չունենա, բայց հերթական հայտարարությունը հրադադարը նույնպես չի պահպանվել Ադրբեջանի կողմից։ Շատ է շահարկվել այն մասին, թե ինչ է տեղի ունեցել հոկտեմբերի 19-ին եւ հոկտեմբերի 19-ից հետո։ Տեղի է ունեցել հետեւյալը՝ վերլուծելով իրադրությունը, Եվ խորհ탁ցելով Արցախի նախագահի եւ, և զինվաճ ուժերի գլխավոր штаബി հետ ես որոշել եմ, որ մենք պետք է որոշակի այո, նաեւ ծանր ռիճումների ճանապարով հասնենք հրադադար։ Եվ այդ կապակցությամբ հրավիրել եմ անվտանգության խորհրդինիստ որին մասնակցել են խորթանական խմբակցությունների ներկայացուցիչները այդ թվում անդիմադիր անդվորում ես ասել եմ որ խորթանական անդիմության ներկայացուցիչներին հրավիրել եմ ոչ թե նրանց այդ պատասխանատվություն գիսելու այլ ուղղակի նրանց տեղեկացնելու համար որովհետև այս պահին տեղի ունեցողի վերաբերյալ չեմ կարող հրաապարակային հայտարարություն անել որովհետև եթե հանկարծակառակ կողմը չընդունի մեր առաջարկը, այդ հայտարարությունները մեր ընդհանուր իրադրության վրա դրական չեն ազդի։ Ավելին ասեմ նաև ամենտարբական խորհրդային նիստին մասնակցել են հարաբերական նախագահը եւ վեհապար հայրապետը։ Նույն օրը ես հրավիրել եմ արտախորհրդանական անդիմության ներկայացուցիչներին եւ ելի տեղեկացնել եմ նրանց կատարվող իրադարձությունների մասին։ Տեր կնել եմ հատուկ, որ ես չեմ հրավիրել նրանց հետ պատասխանատվություն կիսելու կամ պատասխանատվություն նրանց վրա դնելու համար։ Հրավիրել եմ ողակի տեղեկացնելու համար, թե ինչ է տեղի ունենում։ Որից հետո ես համաձայն պայմանավորվածությամբ զանգահարել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին եւ ասել եմ, որ մենք ուզում ենք հրադադար Ադրբեջանի տարածքների 5.2 ձևաչափով վերադարձի պայմանով մի պայման, որ նախ կնում է միջնորդների կողմից Հայաստանի Հանրապետությունը առաջադրված է աԵղել ամենա տարբեր ֆորմատներով։ Այս խոսակցական համատեքստում է, որ մենք մանրամասն կհննարկում ենք ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագայի հետ, եւ նա ասել է, մենք ընդհանուր ըմբռնում ենք ձեր գրելիս, իսկ շատ կարեւոր արձանագրում է, որ մենք արձանագրել ենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագայի հետ մենք նույն կերպ ենք ձևակերպում կամ ունենք ընդհանուր ձևակերպում իրադրության հաղթարման։ Գիտեք, որ այնտեղ փախստականների վերադարձի հարցը աԵղել, ադրբեջանցի ներքին տեղահանվածների հարցը աԵղել վերադարձի լեռնային Ղարաբաղ, եւ ես ասել եմ, որ մենք սկզբունքորեն այդ հարցի հետ կապված առարկություն չունենք, չենք ունենա, եթե մենք հարցը ինչ որ կեր փող կապակցենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ի հետ։ Որից հետո Ռուսաստանի նախագահը ունեցել է խուսակցություն Ադրբեջանի նախագահի հետ, ինչի արդյունքում parz-ը դարձել, որ ադրբեջանական կողմը կտրականապես չի ընդունում հadruthi շրջանի դե օկուպացիայի մեր առաջարկը, մեր պահանջը։ Երկրորդը՝ պահանջում է, որպեսզի անկախ այս ներքին տեղահանvastների հարցը որևէ ձևով վերադարձի հարց այդ թվում շուշի չկապվի արկահավիճակի ճշգրտման հետ եւ նաեւ սա նոր դետալ է որը ես պետք է նախкинуմ չեմ ասել այս դետալի մասին նաեւ ակնարկի ըղել այն մասին որ ոչ թե պետք է լինի 5 գումարած 2 բանաձևով տարածքերի վերադարձ գումարածրան այլ պետք է լինի 7 տարածքերի վերադարձ Դա ասվել է, որպես ակնարկ այն դեպքի համար, եթե մենք ինչ-և էս կետը առաջադրված պայմաններին համաձայնենք։ Եվ այս մահրամասներին ի՞նչ եմ նշում, որովհետև Ադրբեջան ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմի ընթացքում ըստեյության չի ընդունել Լեռնային Ղարաբաղի քարխավիցայքի ճշգրտման օրա կարքը, և սա եղել է։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Իսկ Ադրբեջանը ընդհանրապես կտրականապես mix-pահից հրաժարվել է օրակարք մցնել կամ ավելի ճիշտ օրակարքային հարցի կարխավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարխավիճակի հարցը եւ սա եղել է ուշադրություն դարձեք 2016 թվականի 4 օրյա եւ 2021 թվականի 44 օրյա պատերազմի հիմնական Ահա ներողություն 2020 թվականի 44 օրյա պատերազմի հիմնական պատճառը։ Եվ հենց այմ նկատի ունեցել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, այսինքն պատերազմի առաջին օրը, այս ամբյոնից հետևյալ հայտարարությունը անելիս եւ ներողություն եմ խնդրում ինքս ինձնից մեջբերում անելու համար։ Եվ այսպես, այս նույն ամբո, ամբյոնից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հայտարարել է մեջբերում ըստ էության հայաստանի առջ հետևական եւ շاؤنակական պայման է դրվել զիջել արնվազն անվտանգության գոտին ասինքա 7 շրջանները առանց որևէ նախապայմանի առանց որևէ կարգավիճակի կարգավիճակ ճշգրտման ել չեմ ասում որ ադրբեջանը շատ հստակ այդ թվում նաեւ հրաապարական ընդգծել է որ ինքը պատրաստ չէ ընդունել լեռնային Ղարաբաղի որևէ այլ կարգավիճակ որը կամ նույնը կլինի կամ մի քիչ բարձր կլինի Լեռնային Ղարաբաղի Իнкավար մարզից։ Ես ուզում եմ մենք բոլորը սա հստակ արձանագրենք, որովհետև ես գիտեմ, որ լինելու են հարցեր եւ հարցադրումներ։ Արդյոք կարող ենք խուսափել, եւ ի՞նչ պիտի անենք, որ խուսափենք այդ իրավիճակից։ Սա շատ կարեւոր նյուանս է։ Պիտի անենք մի բան, համաձայնվենք, որ Արցախը Լեռնային Ղարաբաղի Իнкավար մարզը Ինքնաբար մարս գցեմ մի փոքր ավել լիազորություններով։ Եթե մենք սրան համաձայնենք, մենք հենց հիմա կարող ենք ամեն ինչ կանգնեցնել։ Ուզում եմ, որ Հայաստանի խորհրդարանը արձանագրի եւ ես ուղիղ հարց եմ տալիս։ Մենք համաձայն ենք այսպիսի լուծման, եթե այո, մենք հենց այսօր կարող ենք լուծել այս հարցը։ Եվ այս հայտարարությունը արել եմ падգամավոր ուրիխանյանի հարցին ու պատասխանը։ Ինչու եմ ես այսպես դրել հարցը։ Որովհետև մենք, մեր իշխանությունը, մեր կառավարությունը լեռնային Ղարաբաղի հարցի քարքավորումը այո, պիտի արձանագրենք, ժառանգենք փակուղային նախապատերազմական եւ յետպատերազմական վիճակը։ Ինչ հիմքեր ունեմ նման ըտնում անելու։ Այս մասին են վկայում ça ապացուցվում է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից վարչապետի ընդրացան ժամանակ Սերգ Սարգսյանի առած երկու հայտարարություններ։ Այդ օրը պատասխանելով Կարեն Բեկարյանի հարցին Սերգ Սարգսյանը ասել է։ Բանակցային գործընթացը լավատեսություն չիներ շնչում։ Բայց ավելի հստակ ասած այդ բանակցային գործընթացը ուղակի կանգնած է կանգնած է որովհետև այդ բանակցությունների արդյունքից ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են անընդունելի մեծ համար այդ նույն օրը падգամավոր Սամվել Նիկոյանի հարցին ի պատասխան սերս Սարգսյանը հայտարարելի մեջբերում նախ պետք է ասեմ որ ապրիլյան paternazm եւ անակնկալեր եւ անակնկալ չեր այն առումով որ շատ դեպքերում մարդիկ գրեթե համոզված են ինչ որ բանում բայց ներսում հույս են փայփայում որ հակառակորդը կամ գործընկերը կը եկավարվի առողջ տրամաբանությամբ եւ չի գնա քայլերի որոնք վնասակար են երկու կողմի համար է. այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն որ այլևս բանալի բառը այլևսն է այս առումով մենք դաս առաջին պետք են են կան, որ, us, է համառենք ան որ այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք որ ադրբեջանի ղեկավարությունը ողնելու է իր ուxtադրուժ մտեցումները ողնելի ողնելու է, է իր ցանկությունը ուժով նուցելու լեռնային Ղարաբաղի հիմնադիր հիմնախնդիրը մեջ բերման ավարտ Մենք ըստ էության 2000-ի 17 թվականին ունեցել ենք մի վիճակ, որ բանակցային գործընթացը գործընթացում Հայաստանի Հանրապետությունը հասել է իր կարմիր գծերին եւ միանել հատելեր այդ կարմիր գծերը։ Եվ սրա մասին է վկայում 2016 թվականի նոյեմբերի 17-ին Սերսարքյանի Ռուսիա сегодня ռատվական կազմակերպանը տված հartzazrուից որիցանում եմ հետեւյալ մեջբերում Մենք մի քանի անգամ մոտ ենք ստորագրելու паստա թուղթը որտեղ բոլոր այդ սկզբունքները հստակ արտացոլված էին Այսինքն հայկական կողմերը Լեռնային Ղարաբաղն ու Հայաստանը ողնում են այն տարածքները որոնք ներկայումս զբաղեցված են որպես անվտանգության գոտի այն տարածքները Որոնց մասին ադրբեջանցիներն ասում են, որ դրանք օկուպացված են, անվանում են բռնազավթված ադրբեջանական 7 շրջանները։ Այն տարածքները, որոնք ադրբեջանցիներն աննանանում են բռնազավթված, ողնում են տարածքները հերանու։ Այսինքն դա տարածքային ամբողջականության սկզբունքն է։ Բայց առաջին կետում հստակ դրված էր որ Լեռնային Ղարաբաղի վերշնական իրավական կառկավիճակը որոշվելու է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ գամարտայտման միջոցով։ Այնուհետև գրված էր՝ ով է մասնակցելու, ինչպիսի օրակարգի եւ ամենը։ Լրագրողը հարց է տալիս. Այսինքն հարակվե։ Տեր Սարգսյանը պատասխանում է. Այո, հարակվե։ Հենց դա իղել Ինքնորոշման սկզբունքի մարմնավորումը, բայց ամեն անգամ ադրբեջանական կողմը նոր պահանջներ է առաջադրում։ Այսինքն, եկեք եկ արձանագրենք, ուր ենք ուրենք, մենք հասել բանակցային գործընթացում։ Մենք հասել ենք միտեղ, երբ որ հայկական կողմը ասում է՝ Ադրբեջան 7 շրջանները քեզ են վերադարձում, Ադրբեջանն ասում է՝ ոչ։ Ավելին պիտի 10։ Հասկանում եք։ Բանակցային գործընթացը հասել է մի կետ, երբ որ հայկական կողմը, ըստ որում, ես ասում եմ շատ կարևոր է, որ ես իմ մեկնաբանությունը չի։ Հայկական կողմը ասում է Ադրբեջան վերադարձնում եմ 7 տարածքներ, հանձնում եմ քեզ 7 տարածքները։ Ադրբեջանն ասում է ոչ, ավելին պետք է տաս։ Եվ Սրա մասին վկայում է Սերսարքսյան եւս մեկ հartzazoros, որ նա տվել է 2017 թվականի հուլիսի 16-ին Արմենիա հերոսնաընկերության։ Ինչ է արձանագրում։ Մեջբերում։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը հրաժարվում է ֆխտի լուսման մադրիդյան տարբերակից եւ դա հասկանալի դարrah բոլորին։ Ադրբեջանի դիրքորոշումն էլ parz է։ Նա ասում է, որ Լեռնային Ղարաբաղի ֆխտը Ադրբեջանի ներքին գործն է, այսինքն Ղարաբաղը Ադրբեջանի բաղկացուցիչ մասն է եւ այդ պիսին պետք է շարունակի մնալ։ Ես այդ ներերումները արեցի ցույց տալու համար, որ այն ինչ ասել եմ падգամավորի հարցինի պատասխան այս ամբյոնից Հայաստանի ազգային ժողովի առաջ ժողովրդի առաջ, տա ոչ թե ինքն դնատականն է աղել, այլ բանակցային օբյեկտիվ իրադրություն որը ապացուցվում է բազմաթիվ փաստերով, այդ թվում ձերբերված ուրեմն մեջբերումներով։ Բայց եթե պատերազմական շրջանում նախտինում Հայաստանը ըկավարած անձինք հանդես են եկել հայտարարություններով, որոնք պետք է հստակ պարզաբանվեն։ Մեր իրականության մեջ ստեղծվել է այդ թվում իմ ասած շրջանակի կոգմից մի այսպիսի ըմբռնում, թե այն կողմը, որը բանակցություններում այսպես ասած, ցույցաբերում է ոչ կառուցողական մոտեցում, այդ կողմի նկատմամբ միջազգային հանրությունը ճնշումներ է գործադրում նրան կառուցողական դաշտ ^{*} նելու համար։ Սա ուղղակի ծարս մոլորություն է ճորթին եւ բոլորի մոլորության մեջ գցելու փորձ է, որովհետեւ Mi X fight-ը սկսած Արնվազն 2011 թվականից սկսած, երբ որ ադրբեջանական կողմը ողթեգրել է ապակառուցողական դիրքորոշումներ, միջազգային հանրությունը ողթե ադրբեջանի համոզել է, որ 阿里 կառուցողական դաշտ, այլ հայկական կողմի առայց դրել է խնդիր, որ գիտես ավելի շատ զիջումներ արա, որเปզի հնարավոր լինի ադրբեջանին ել կառուցողական դաշտ։ Եվ ընդ որում եմ ընդումները որ հարակվեի շուրջ պայմանավորվածություններ կան ովքեր պիտի մասնակցեին հարակվեին ես ուզում եմ ողջամանալ որ սա նույնպես մեր ժողովրդին մոլորության մեջ գցելու փորձ է այո բանակցային փաթեթներում այդ թվում 2015-16 թվականներից հետո քննարկվող եւ ելել է, է հարակվելի դրույթ եւ ասվել է որ այդ հարակումեն պետք է արտահայտի լեռնային Ղարաբաղի խնդրումներին աշհատություն դարձրեք ուրեմն առաջին հայացքից ոչ մի տարօնատ բան այդ ձևակերպումներում չի գտնելու որ հարակումեն պետք է արտահայտի լեռնային Ղարաբաղի ամբողջ մնակցության ազատ կամ արտահայտ Թու մ태 ամོས་ նորմալ է, բայց չկա ընդգծում, իսկ որտեղ է տեղի ունենալու այդ հարակվելը։ Հարակվելի արիալը նկարագրված չէ, եւ սա սկզբունքային կարևոր հարց է։ Որտեւ Ադրբեջանը nist ունեցել են դիկորոշումը, որ իր համադրության համաձայն եւ իր տրանսպարանտության համաձայն իր միջազգային օրենքի մաս համարվող որևէ հատվացի կառխավիճակի հարց կարող է ճշգրտվել միայն այնպիսի հանրակայվով, որը պետք է տեղունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում։ Եվ սա եղել է բանակցություններում Ադրբեջանի դիրքորոշում։ Երբ հարցած ազակել թե ո՞նց են մեկնաբանել այս դրույթը, այդ տվում համանախագահաներին այս դեպի հարց առաջադրվել պատասխանը եղել է այն մեկնաբանությունը, որի շուրջ կհամաձայնվեն և Հայաստանը և Ադրբեջանը, ահա այդ մեկնաբանությունը ընդունելի է մեզ համար։ Հաջորդ հարցիսք՝ ինչ են նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Իսկ ինչ է դա նշանակում։ Ադրբեջանի մեկնաբանությամբ դա նշանակում է ներքին տեղահանվածներ։ Այդ տնտեսականումից հետո նրանց ընտանիքի անդամներ, որոնք ծնվել են դրանից հետո, եւ եկեք արձանագրենք, որ ըստ համաձպ զեղած տվյալների հայտնի իրադարձությունների ելումով արցախյան առաջի պատերազմի համատեքստում ադր լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից հեռացել է շուրջ 40000 ադրբեջանցի շուրջ եթե ոչ ավել կոն է պաշտոնական տվյալներով հաջորդ հարցը իսկ ի՞նչ կոնկրետ հարցը դրվելու հարակվելի ո՞վ է ձևակերպելու այդ հարցը այս հարցին նույնպես հստակ պատասխաններ չեն եղել եւ շատ կարեւոր է մի սկզբունքային կարեւոր նրբություն որ երկար ժամանակ եւ հետեւողականորեն թាក់ցվել է հայ հารցունից երբ որ ասվում է Սերսարքյանի կողմից որ Ադրբեջանը հրաժարվում է խցի լուսման Մադրիդյան տարբերակից, ça պետք է կա հասկանալ, թե ինչա նշանակում։ Որը Մադրիդյան տարբերակում կա մի էսպիսի հաշկացություն, միջանկյալ կարքավիճակ։ Ադրբեջանը ըստ այության 2011 թվականից սկսած հրաժարվում է միջանկյալ կարքավիճակի քննարկումից։ Եվ թվում է թե այս պայմաններում բանակցային հմտությունների article-ում հայկական կողմը կարողանալ հասնել նրան ճիշտ քաղաքականության article-ում, ճիշտ արտաքին քաղաքականության article-ում, հայ-ամերիկեան, հայ-ֆրանսական, հայ-ռուսական, ճիշտ հարաբերությունների կառուցման article-ում պետք է հասնել նրան, որ միջնորդները Ադրբեջանին համոզեին, որ գիտես ինչ, արի էս մի չանկյալ ղարխավիճակ ընդունի։ Բայց փաստն այն է, որ Ադրբեջանի է այս դիրքորոշումը 2014-15 թվականներից սկսած արձանացել է մի շնորհքների աջակցությանը։ Եվ 2016, 2016 թվականի ապրիլյան հateraz մս կսել այն բանից հետո երբ միջնորդների կողմից հայկական կողմին առաջարկվել է որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ արկավիճակի արձանագրման պահանջից ես ուզում եմ հստակ արձանագրենք 2016 թվականի ապրիլի 2 ամիս առաջ Միջնորդների կողմից ելել է հստակ առաջարկ, որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ արկավիճակի արձանագրման ձգտումներից։ Հայկական կողմը հրաժարվել է եւ դրանից երկու ամիս անց սկսել է ապրիլյան պատերազմը, որը տարածքային կորուսներից հետո կանգնեցնելու հանգամանքով ըստեյցան դառնում է պիտի դառնար իմ նշած օրակարքի, այսինքն միջանկյալ կարքավիճակից հրաժարումի պարտադրու։ Ձեր կրքին, ուզում եմ անդրադառնալ Հայաստանում նախկինում ղեկավարած Անցած խաղաց հայտարարություններին մասնավորապես Քոչարյանը Ռոբերտ Քոչան 2020 թվականի դեկտեմբերի 4-ին 5-րդ ալիքին տված հարցազրույցում հայտարարել է Կարելի է մի շարք օրինակներ բերել։ Այս ամենահամադրության մեջ միասին ստեղծել է մի վիճակ, երբ դու Ադրբեջանի շանս չես ཐողել, հույս սփահելու որ դիվանագիտական ճանապարհով ինքը կարող է որևէ բանի հասնել։ Իսեթե այսպիսի շան չես թողնում, մնում է պատերազմը։ Սա ունակի հանճարեղ նախադասություն է, որը արտայտում է հայկական կողմի 20-ամյա դիվանագիտության եւ բանակցային տրամաբանությունը։ Այսինքն հայկական կողմը բանակցությունների շուրջ ունեցել է մի խնդիր։ Անընդհատ հույսներ շնչել Ադրբեջանի, որ նա բանակցությունների արդյունքում կհասնի այն բանին, ինչ ինքը ուզում է, իսկ ինքը ուզում է, որ Ղարաբաղը լինի իր կազմում մշակութային կամ որևէ ինքնավարության կարգավիճակում, իսկ եթե հնարավոր է, նույնիսկ առանձ դրա։ Բայց եթե դու 20 տարի անընդհատ հույս ես տալիս, գանի սա բա այնfor այդ հույսը պիտի արթարացնես ի՞նչ կարող լինել այնպես որ դու 20 տարի հույս տասս այս հույսից ցտալիս պիտի արթարացնես այդ հույսը եւ եվ... սա ամենա մեծ ցախողումն է երբոր ամբողջ հայ ժողովրդին Ներսն չվելը որ գիտեք ինչ մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից մենք պետք է հրաժարվենք արցախյան շարժման բոլոր արդյունքներից Շրջանառության մեջ է դրվել ամենաանհեթեթ թեզը որ կարելի էր դնել ամենավատ բանակցությունները ավելի լավ են քան ամենալավ պատերազմը Ավելի մեծ անհետեգություն դժվար է հորինել, որը ամենավատ բանկությունները բերում են ամենավատ պատերազմի։ Ել չեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տվել Ադրբեջանի Որ ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել, եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելներ։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում, բայց մի երկու տարի առաջ վիճում էին, ով ա իրանքից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նա պատਾਕին ի՞նչ պիտի անեին այո ի՞նչ մենք փորձեցինք անել 2019 թվականին ասելով որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանկություն եւ հարցի լուծում իրենք պետք է անեին 97 98 թվականին որտեւ այժմանակ ադրբեջանը պատրաստ չեր եւ չէր կարող ռազմական լուծում տալ խնդրին Մենք ոչ միայն մեզ չենք խափի, թե մենք բանակցություններով խնդիր ենք լուծում։ Այնև ադրբեջանին զուգահեռ կ պատրաստվենք պատերազմի եւ ոչ թե զինվորի հացը գողանալով բադեն-բադեններում, եվրոպաներում, փարիզներում դղյակ կառնենք։ Ռոբերտ Քոչանը ասում է, եթե մարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամեն ինչ, արվել։ է. Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ турքական ցորցակալ եւ 97-98 թվականներին, եթե Հայաստանը եկավարերին турքական ցորցակալներ, ամենամեծ ծառայությունը, որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանի Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն է։ Երաշխիք տալով, որ նրանք ներքուստ նրք Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս, Եթե եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական ղորցակալ, այո նրա օրոք Հայաստանի խորհրդանոցում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ եւ Կարեն Դեմիրճյանին։ Որովհետեւ ում եթե ոչ թուրքական ղորցակալի օրոք կարող էր ղորցակաների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական ղորցակալի կողմից, այո կգնդակահարեին խորհրդարանում։ Հայաստանի Արցախյան հարտնակի ղեկինակին եւ Հայաստանը արցունաբերական երկիր դարձրած առաջնորդին Այո, դա կարող էր տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական ցորակալների կողմից։ Ինչեմ ասում որ 1998 թվականի Իսխանության հասնելով Քոչարյան Սարգսյան ծույկը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ Սեղանին ըղել բանակցային միփաթ, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах Nagorno Karabakh-skum uregulirovani. In 98 tavakani nranq hamarumeyn vor Karabaghi harts ts'i qarogh phulayin tarberakov lutsvel. Yev nranq gortsun gortuneyutsyan artyunkom meng hasank mi qeti vor tegh sghanin drvats e deklaratsiya pervo etapa i o dalnesh shagakh Nagorno Karabakh-skum uregulirovani. Եվ որտեղ է հետեւությունը որտեղ է եզրակացությունը որտեղ է վճիրը որ այո Քոչարյան Սարգսյան զույքը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օկտագորցելով Իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, Արցախյան պատերազմوں տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զերկանքները տանուլ են տվել, խորդել են մանրել են բադեն-բադեններում, հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձերբերելով տանունեն տվել դիվանագիտության դաշտում տանունեն տվել բանակաշինության դաշտում ոտի վրա բանակի կենացը խմելով զինվորի հացը գողանալով տանունեն տվել յենթակառուցվածքների եւ ընդհանրապես պետության զարգացման հարցում ցայ 2017 թվականին արված վերլուծություն է 2017 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից ասես հա անդիմությունը չի ֆինանսավորի սա իշխանությունն է ֆինանսավորի դստ այդը քրիտիկական երնթակառուցվածքների զարգացման տեսակարարաշրով հայաստանի հանրապետությունը պայմանական միավորներով 10.1 հաշվով զիջել է Ադրբեջանին դեռ 2017 թվականը սա իշխանական ֆինանսավորմամբ արված վերլուծություն է ըnd որում այս հաշվարկի մեջ հաշվի են առնված էլեկտրակայան էներգետիկ համակարգը տրանսպորտը եւ սպառազինությունը եթե սրանք ներառեն այս հարաբերակցությունը կլիներ 20 1 հաջորդ Հուսում եմ այս վերլուծությունից եւս մի անդրադարձանել։ Հա, ելին նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմավարչունաբերական համակարգը սկսեց ձևավորվել մian 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակեր որ օրենսդրությունը ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստerveց։ Ադրբեջանից 11 տարի ուշացում։ Կառուցվածքային առոմով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին, իսկ Ադրբեջանից 12 տարի առաջ: Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում՝ ի տարբերություն Ադրբեջանի, նախարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր, ինչ դեռ Ադրբեջանի 13 տարի առաջ այդ ոլորտում նախարություններ չևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկրի ուղի ծնում երեք արբանյակ, որոնցից մեկը հետախոզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախոզական արբանյակեր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր, հունական կղզիներում եվրոպաներում ենթե որտեղ հնարավոր է եւ ուրեմն պետք է արձանագրել արձանագրել որ մենք ըտի ասենք որ այո նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի որը խամում է հայաստանի կենսական միջոցները ու այդ մաֆիոզ կառույցները ոչ թե այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջածած ցավոք սրտի, ոչ մի անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերով։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կը რივենք տվել անդեմ այդ 20-ամյա դավաճանության, անդեմ այդ 20-ամյա կապիտուլյացիայի Բայց նույնիսկ ցուն կրվի եւ պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց ապարտությունը։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գොරալով դավաճան, որ իրենց դավաճանությունը քողարկեն։ Մեր հնա, հասցեին հնարավորինս բարձր գොරալով կապիտուլյант, որ իրենց կապիտուլյացայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք դավաճանը առավել եւս։ Ասում եմ 20 տարի Հայաստանը թալանած իշխաց էլիտա են։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ոժում եմ այդ բարձր ամբիոնից հայտարարել որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր երջանիկ Հայաստանի։ Ու մենք հիմա հենց հիմա Հայաստանի հարապետության ժողովրդին Հայաստանում Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղեր Ձերելի ժողովուրդ Չհուսահատվեք Չվհատվեք Դուխներդ տեղը գլուխներդ բարձր որովհետեւ այո Հայաստանում կա ապագա Հայաստանում ապագա կա Արցախում կա ապագա Արցախում ապագա կա Հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան Բարակալ։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հարավիրել այն փաստի վրա, որ մենք այնուամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի քարխավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդ գծել որ մենք քաղաքական հարց, որ պես քաղաքական եւ ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել էս փաստի վրա, որ պես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դե օկուպացիայի խնդիրը։ Որպեսելի ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետեւողականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե երեք կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է եւ կարծում եմ մենք բոլոր ամբյոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հราวենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տարապանքների և զոհերի քանգարան բացվել մի երկրում, որը հայատյատության, ապելության, ամենամեծ եւ ամենակարևոր դրսեւորումն է եւ սա ամենամեծ հիմքն է, որ մենք միցազգային հารությանը ցույց դնենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն ֆրկության սկզբունքի կիրառելիությունը, որը մեր հետագա բանակցային գործընթացի առանցքը պիտի դառնա։ Հաջորդ խնդիրը, որը մեզ համար շատ կարևոր է, Հרץնեւ մենք պետք է պատասխանենք թե ինչպես է ապահովում մեր երկրի անվտանգությունը։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի հարաբերության արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ ռուսական ռազմական դաշինքն է, որն ամնապնդված է մի քանի տասնյակ ռազմական ռազմավարական բնույթ ունեցող միջազգային պայմանագրերով եւ փոխադարձ դաշնակցային պարտավորություններով։ Այս առումով Հայաստանի անվտանգության համար գործնական կարևոր նշանակություն ունեն հայ-ռուսական միացյալ զորա խմբավորումը եւ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հայ-ռուսական հակաօթային պաշտպանության միացյալ համակարգը։ Այս երկու համակարթերը ձևավորած պայմանագրերի դրամաբանությամբ հարցակումը Հայաստանի վրա նշանակում է հարցակում Ռուսաստանի վրա եւ երկու երկրների համատեղ պետք է դիմակային արտաքին մարտարավերները։ Այս համատեքստում ողնարկել են նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթացը, որը նախ կներառնի կառուցվածքային, ապա եւ գովանդակային բարեփոխումներ։ Ռազմավարական հերæնեկարում մեզ պատկերացնում են, որ լրջորեն պետք է քննարկենք Հայաստանի հարապետության անցումը պրոֆեսիոնալ բանակի եւ ժամկետային կամ զորահավաքային զինծառայության կառուցվածքը եթե ականորեն պետք է մենք կարողանանք փոփոխել բացի դա մենք հույս ունենք եւ մենք քննարկում ենք հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը ինչպես նաեւ կան քննարկումներ պաշտպանության նախարար այդ մասին արդեն հայտարարել է որ ցունիկի մarzum մենք նաեւ 102-րդ ռազմաբազայի հետ հենակետ ստեղծելու վերաբերյալ Պավականին արժունավետ քննարկումներ են կունենում Ռուսաստանի մեջ գործընկերների հետ։ Նաև Սյունիքի մարզի մի շատ հատվածներում Հայաստանի պետական սահմանի պահպանությունը մասնակցում են նաև ռուս սահմանապահ սահմանապահները։ Ռազմավարական հեռանակարում մենք պատկերացնում ենք, որ Հայաստանի պետական սահմանների այն հատվածների պահպանությունը, որը իրականացնում են Հայաստանի զինված ուժերը, կդրվի սահմանապահների վրա։ Իս բանակի ստորաբաժանումները կզբաղվեն բացառապես մարտական պատրաստականության, մարտունակության բարձրացման հարցերով։ Արցախի անվտանգությունը աշխարհակիրառականացնել պաշտպանության բանակը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ եւ այս առումով որևէ բան մեծ փոփոխություն մենք չենք ունենա։ Ես ուզում եմ ողջամանել մեր ծավակերպումը պայմանագրային եւ պրոֆեսիոնալ հաշվառումների մեջ մենք պետքա որոշակի տարբերակում մտցնենք։ Մենք ի՞նչ խնդիր ունենք երկար տարիներ։ Գիտենք այդ խնդիրը, բայց ցավոք էլի չենք նկատել, չնկատելու ենք, ialis կամ նկատում ենք, բայց, տեսեք, պայմանագրային բաղադրի մեջ տվով զինծարայողներ ընդգրկված են մարտական հերթապահության մեջ։ Բայց մեր պայմանագրիները ըստ էության 14 օր իրականացնում են մարտական հերթապահություն։ Այս չորս օգնումներ զբաղում էին իրենց գործերով։ Պետք դե գողատնտեսցի համյուսը այլ աշխատանքով եւ ըստեյության մարտական պատրաստության բարձացման հետ կապված աշխատանքները շատ թերի ենի սահմանապակ։ Պրոֆեսիոնալ զինվորական ինչովա տարբերվում։ Նախ արդեն ասեցի, ես կարծում եմ, որ սահմանների պահպանությունը պետք է իրականացնեն սահմանապահները։ Զինված ուժերը ոչ պետերազմական իրադրության ժամանակ Պետք է գտնվեն իրենց մշտական աշխատանքային վայրերում եւ նրանք պետքա 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա բոլոր աշխատանքային օրերին զբաղված լինեն բացառապես մարտական պատրաստության քննությունով։ Այսինքն այս ընթացքում նրանք չպետք է շաբաթվա կեսը զբաղվեն, օրինակ՝ գյուղատնտեսությամբ, մյուս կհետ մեծը զինվորականությամբ։ Նրանք պրոֆեսիոնալ պետք է զբաղվեն իրենց աշխատանքով, բայց մենք պետք է հասկանանք նաեւ, որ Հաբավականի երկար գործընթաց է, դա 1-2 օրում որքան էլ ցավալի է հնարավոր չի անել։ Եվ այդ գործընթացը ուզում եմ ասել, որ սկսվել է ըստ էության 2018 թվականից։ Որտեւ 2018 թվականին երրորդ բանակային կորպուսում մասնավորապես մենք սկսեցինք բավական մեծ ցավալների հատուկ նշանակության արագ արձագանքման պրոֆեսիոնալ ջոկատների ձևավորումը և հետագա գործընթացներում այդ կառուցվածքը ցույց տվեց իր արժանավետությունը։ Շատ կարևոր է ի համարում, որ մենք կոմունիկացիաների ծածման թեման պահենք մեր աշադրության կենտրոնում։ Որովհետև ես ունեմ ցavոկ սրտի կասկածներ, որ հենց Ադրբեջանը ամեն ինչանում է այս գործընթացը տորպեդա հարելու եւ Հայաստանը շրջապատման մեջ 빠ելու համար։ Եվ ոզում եմ, որ մենք արժանագրենք, որ մենք հետևականորեն գնալու ենք հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրված համատեղ հայտարարության իրականացմանը, որովհետև մեր համար ռազմավարական քննքիր է օր առաջ երկաթուղային կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ օր առաջ Երկաթուղային կամփաստատել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ սա կնշանակի, որ մենք կարողանում ենք ըստեղյալ տրանսպորտային տրանզիտային ուղի դառնալ Պասիֆիկ ծովից մինչև Խաղաղ օվկիանոս եւ ամենուր։ Եվ ěli em ասում խնդրում եմ մեր ուշադրությունը այս հարցի վրա, որ իրականում Ադրբեջանը շատ մեծ հավանականությամբ ամեն ինչ կանի, որպեսի կոմունիկացիաների բացումը տեղի չունենա։ Եվ ուզում եմ տնտեսական լավատեսությունը կրկին հիմնել, հենել նախ կինում իմ արած հետեւյալ հայտարարության վրա։ Որը ուղիղ կապ ունի կոմունիկացիաների ծառայության հետ։ Ես արդեն ասել եմ, որ շատ եք խոսում այդ մասին եւ դա արդարացի է, որ նկա Ադրբեջանի տանտեսական հզորացման գործում շատ մեծ դեր ունեցել նավթը, գազը, նավթամթերքը, բայց ուսում եմ ելի մեր ուշադրությունը հարավիրել ի փաստի վրա, որ Հայաստանը դիտապետում է պայմանական ասած 21-րդ դարի նավթի հսկայական աշխարների, 21-րդ դարի երկու նավթի հսկայական աշխարների, մեկը Պղինձն է, մյուսը Ջուրը։ Եվ մենք պետք է կարողանանք այնպես անել, որ Հայաստանի հարաբերությունը Որպես հանկակար արտահանող երկիր լինի, այլ մետաղական պատրաստի արտադրանք արտանող երկիր եւ սա ուղիղ կապ ունի կոմունիկացիաների ծածման հետ, որովհետեւ ներդրումային միջավայրի այդ կարգի մեծ տնտեսական նախագծեր իրագործելու համար էական է երկաթուղային կապի արկայությունը։ Իհարկե մենք արդեն 2018 թվականից սկսել ենք ջրային աշխարների կൂട്ടակման հնարավորությունների ուսումնասիրությունը եւ մյուս կողմից հայաստանը ռոռոկման եւ խմելու ջրի կուտակման մեծ ծրագիր պետք է իրականացնի եւ այս երկու հենքի վրա պետք է լինի հիմնված մեր տնտեսությունը եւ ելի ուզում եմ ընդգծել որ այո մենք դիրապետում ենք 21-րդ դարի նավթի, ծնձի եւ ջրի հսկա կամփաշարների տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուրի ձևավորում Հայաստանի հարաբեական տարածքում դա մի չնչին մասն է, որ մենք ի վիճակի ենք լինում կուտակել։ Հաջորդը, որ մենes համարونی ռազմավարական նշանակություն կրթության ոլորտի բարեփոխումներն են։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք շարունակում ենք Հայաստանում նախակրթարանների ստեղծման բավականին լայնացավ ծրագիրը, և մենք այդ ծրագիրը հետևողականորեն շարունակելու ենք հաստատյուն այս շղթայի մաս է, որ մենք մեր կարծիքով վերջապես կարողացել ենք գտնել մի բանաձև, որով պրոֆեսիոնալ ուսուցիչների աշխատավարձը հետևողականորեն շարունակ շարունակաբար եւ ըստ աստիճան պայմանական ասած անընդհատ կավելանա։ Եվ դրա համար ես արդեն ներկայացրել եմ ներդրվում է ուսուցիչների որակավորման հաստատման ատեստացիայի գործընթաց եւ այս տարվանից սկսած Ատեստացի առանց ուսուցիչների աշխատավարձը նոեմբերից 30-ից 50%-ով կբարձրանա եւ շարունակաբար բոլոր այն ուսուցիչները, ովքեր իրենց օրակավորումը կվերահաստատեն, կվ նրանց աշխատավարձերը առաջին փուլում կբարձրանա 30-ից 50%՝ դոքոսով, հետագայում նրանք իրենց գործունեության արդյունքում հնարավորություն կունենան հավաքել կրեդիտներ, բարձրացնել Իրենց որակավորման հավաստման մակարդակը եւ շարունակաբար ունենալ աշխատավարձերի բարձացում։ Հաջորդ ուղությունը, որ մենք աթեգրել ենք, գիտության ֆինանսավորման ավելացումն է։ Դուք գիտեք, որ մենք այս տարի, նաեւ խորթարանի հետ համագործակցությամբ չնած ինչ է լանում ենք խորթարանի հետ համագործակցությամբ։ Մենք անում 14 ու 5% ով ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը։ 2 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ դրամադրելով։ Ա եւ ուզում եմ ասել, որ 2022-ից 2025 թվականների ընթացքում ամեն տարի, ամեն տարի գիտության ֆինանսավորումը միջ, միջինից միջինում աճելու է 3-ից 5 միլիարդ դրամով։ Անդորում ուզում եմ ընդգծել, որ ինչպես ուսուցիչների параգայում, այս դեպքում էլ մենք հիմա ներդրում ենք մի համակարգ, որը գիտաշխատողների աշխատավարձերի շահառնական բարձացման հնարավորություն պիտի ընձեռի, սկսած аспиранտներից, վերջածած գիտահետազոտական ինստիտուտների տնորեններից։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ուղույթը, որ մենք ողջերել ենք Արտենածից բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ձևավորմամբ, եւ ես ուզում եմ ընդգծել, որ աստեղել մենք ֆինանսավորման էական ավելացում ունենք 2019 թվականին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը ունեցել է 5 միլիարդ 570 միլիոն դրամի ֆինանսավորում 2021 թվականին բյուջետային ֆինանսավորումը հասել է 9 միլիարդ 137 միլիոն դրամի ըստ այության ավելքան 40% ավելանալով նախորդ տարվան կատմ։ Եվ ես hendvelով այս ամենի վրա ուզում եմ կրկին ընդգծել իմ համոզմունքը, որ Հայաստանում այո ապագա կա, որ Հայաստանում այո կա ապագա։ Եվ ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել մի այսպիսի կարևոր հանգամանքի վրա՝ 2019 թվականին ընդունված կառավարության ծրագրում մեզ համար սկզբունքային հարց է բռնության բացառումը որպես ներհայաստանյան հարցերի լուծման միջոց կամ բռնության նույնիսկ օրինական բռնության դեպքերից հնարավորինս խուսափել եւ դա մեզ համար ծրագրային դրույթ է եւ ես ուզում եմ ուրախությամբ ընդգծել որ այն իրավիճակները որ մենք ունենք խորհրդանշական ճեւով ասած Երևանի հարաբերության հราպարակում Երևանի Բաղրամյան փողոցայում, Երևանի Դեմիրճյան փողոցում մենք այդ իրավիճակները հանգուցալուցել ենք առանց որևէ բռնության։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Այն ժամանակ, երբ որ Հայաստանի ցես հայտնի շրջանակները ամենօրյա ռեժիմով առաջարկում էին գլխատել, կախել, գնդակահարել իշխանության ներկայացուցիչներին, Այդ նույն ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրավապահ մարմինները իրավիճակները հանգուցալուցեցին։ Ոչ մի այն առանց որևէ կրակոցի, նույնիսկ մի ոստիկանական մահակ չի բարձացել վերև։ Եվ ես ուզում եմ կրկին ընդգծել, որ համաձայն հօրթանական ընդդիմության հետ ձեր կերբերված պայմանավորվածության եւ այդ պայմանավորվածությունը նախապես քննարկվել է նաեւ Աստանի Հանրապետության նախագահայի հետ Աստանի Հանրապետությունում 2020 թվականի հունիսի 20-ին տեղի ունենալ առթաերձ խորհրդանական ընտրություններ, եւ սրա ամենակարևոր եւ մեծ սիմվոլը այն է, որ մենք սրբորեն պահելենք, պահպանենք ժողովրդից ստացած իշխանությունը, ցույց ենք տվել, որ պատահական մարտիկ, որոնք իշխանագողության շատ հարուստ փորձ ունեն, ձերկցեն այդ իշխանությունը մենք այդ իշխանությունը վերադարձնում ենք ժողովրդին։ Եվ Եթե ժողովուրդը որոշի այդ իշխանությունը կրկին պատվիրակել մեզ ազատ արդար ընտրություններով, մենք կշնորհակենք մեր գործունեությունը, մեր պայքարը հանուն ազատ Երջանիկ եւ հզոր Հայաստանի եւ համոզված եմ, որ հայ ժողովուրդը կհաղթի։ Իշեցնեմ ազգային ժողովը քննարկել է կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը, հետեւում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամբողջական ելույթին լուրերը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում։ Հայտարարություն է արել ՀԱԿ Մինսկի խումբը Համանախագահները կողմերին կոչ կողմեր են արել վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը։ Իգոր Պապովը, Ստեֆան Վիսկոնտին և Էնդրյու Շոֆերը գոհունակությամն նշել են հրադադարի ռեժիմի ամբրափնդումը, հայտնելով՝ «Ուշադիր հետևում են նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարության իրականացմանը»։ եր Համանախագահները ողջունում են Զոհերի աճյունների վերադարձը, հակամարտության հետևանքով տեղահանվածների վերաբնակեցման, մարդասիրական օգնության եւ համաժեք կենսապայմանների դրամադրման, ինչպես նաեւ տարածաշրջանի տրանսպորտային եւ հաղորդակցման ուղիների ապաշրջափակման նոված կառուցողական քննարկումների շարունակական առաջընթացը։ Հարկավոր են լրացուցիչ ջանքեր՝ երբəs մնացած ah հարցերը լուծելու եւ երկարաժամկետ խաղաղությանն ու դպաստող փոխ վստահության մտնոլորտ ստեղծելու համար։ Դրանք ներառում են հարցեր, որոնք մասնավորապես հերաբերում են բոլոր ռազմագերիների եւ այլ զերփակալཔ་ների վերադարձին միջազգային մարդասիրական իրավunքի դրույթներին համապատասխան հակամարտության շրջանների արցունավետ ականազերծման համար անհրաժեշտ բոլոր տվյալների փոխանակմանը լեռնային Ղարաբաղ մուտքի սահմանափակումների վերացմանը այդ թվում միջազգային մարդասիրական գործակերպությունների ներկայացուցիչների համար գրոնական եւ մշակութային ժառանգության պահպանման եւ աջակց panության ինչպես նաեւ հակամարտության ստուժած համայնքների մարդկans միջև վստահության ամրապնդմանը հաշվի առնելով հակաիմանդատի ժամկետները եւ տարածաշրջանի բոլոր բնակիշների ցգտումները դեպի Կայուն, խաղաղ եւ բարեկեցիկ ապագան հատուկ ուշադրություն պետք է դարձնել վերشناկան համապարփակ եւ Կայուն կառխավորման ծերպերմանը կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա։ Կոչ են կանում կողմերին առաջին հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Համանախագահները կկրտնում են երկողմ փորձարկություններ կազմակերպելու իդենց առաջարկը, որտեși կողմերը համատեղ վերանայեն եւ համազգային nesnen irents arashnahertutyunnere nerkaznukh karusvashkai norakarkh aransnakhapaymanneri hamanakagahner ajaktsyunen haytnum YAHK gortsogh nahagahi anznakan nerkayuts'u ts'i sharunakakan gortsunayuts'yana yev hnaravor endlainmanev kogmerin k'och'enanum ajaktsel nerajankerin hamanakagahner sheshtumen irents patrastakanakamuts'ne ver skselu ashqatankhain aitsere taratsashrchan ait tvum Lernay Gharabagh yev Harakis taratskner irakanats'elul irents gnahatman yev mishnorhtakan arrakhelut'yunnere hamanakagahner օրմերին հիշեցնում են իրենց երթուղիների վերաբերյալ անարգել մուտքի եւ շարժման առավելագույն ճկունություն ապահովելու պահանջի մասին իրենց ունեցած մանդատին եւ նախորդ պրակտիկային համապատասխան Քենսկի համանախագահաների հայտարարությանն անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ին համարելով շատ օգտակար։ Վարչապետը կարևորում է, որ հայտարարության մեջ նշված էր ղերիների եւ այլ պահվող անձանց վերադարձնելու եւ բանակցային գործընթացը հայտնի սկզբունքներով շարունակելու անհրաժեշտությունը, իսկ այդ սկզբունքներից մեկը լեռնային Ղարաբաղի վերջնական ճարքավիճակի հարցի լուծումն է։ Շատ կարևոր եմ համարում այն, որ համանախագահները խոսել են տարածաշրջանային այցեր կատարելու իրենց ցանկության եւ պատրաստակամության մասին հիմնվելով նախինում հաստատված պրակտիկայի, եթե կարելի ասել, այսպես ասած ավանդույթների վրա։ Մենք այս հարցում կունենանք առավելագույնս կարուցողական դիկորոշում, բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելու եւ բովանդակային հարցի լուսման իրական վերջնական կարգավորման հասնելու նպատակով մենք պատրաստ ենք այդպիսի խոսակցություն, մենք ցանկանում ենք այդպիսի խոսակցություն եւ այո և հույս ունենք իակիմիսկի խմբի համանախագահների ակտիվության, իհարկե, parze որ համանախագահները իրենք նաեւ համանախագահների միջ간 երկրներ, որոնք առավել ակտիվ են եւ դա հասկանալի է, կան երկրներ, որոնք առավել ներգրավված են առավել բովանդակային խորության բենտիراպետում հարցին եւ մենք այս ուղղությամ մեր գործընկերների հետ աշխատանքը տրամադրված ենք շարունակել Վարչապետը պատասխանելով падգամավոր պատ Թագուհի Թոմասյանի հարցին անդրադարձել է նաև Մովսես Հակոբյանի այն հայտարարությանը, թե պատերազմի ընթացքում իր հրահանգով դաթարեցվել է Զորահավաքը։ Փաշինյանը ռազմական գեներալ գնդապետի այս, այլև այլ հայտարարություններն անհետեթ է wórակել եւ խոսել դրանց պատճառների մասին։ Պատկերացնենք մի իրավիճակ։ Ուղ եթերում Մարտակոչի Մարտակոչով հանդես էս գալիս, հետո բանցով եթե դա դա տարմա գումես հերախոսը վերսում ասում եք դա դա տարեցրեք այսինքն էդ հայտարության հեղինակը նախ հայտարությունը անհետ է թե -դե�, եւ այդ հայտարության հեղինակը մեծ խնդրեմ ունի եւ գիտեք որ նա այդ խնդրեմը խնդրեմն է նա որ երբոր նա բարձրաստիճան զինվորական լինելով փորձում էր հանձնել 7-րդ պաշտպանական շրջանը Ես قائծահ<li>լիճում ներկա, միշտ մարդկանց ներկայույց է, իշարք մարդկանց ներկայույց է։ Կայացրել եմ որոշում, որի արդյունքում 7-րդ պաշտպանական շրջանը մինչև այսօր հայկական զինված ուժերի դրամատուրգության թակ է։ Եվ այնտեղում, ասեմ, պատերազմի ընթացքում դա միակ ռազմականին մոտ որոշումն է աեղել, որը ես կայացրել եմ։ Եվ այդ մարդը, որը կիսահիստերիկ վիճակում անթադ օր ու միջ հartzazurich-a տալիս եւ գեներալ գնդապետի ուսադիրներով իր հիմնական օպոնենտ է համարում կնոջը դու գիտեքում կնոջը այդ մարդը ընդհանրապես կարծում եմ բազմաթիվ խնդիրներ ունի եւ բազմաթիվ բարթույթներ ունի եւ ինքը դեռ շատ հարցերի պիտի պատասխանի հիմա էլ ասում են բան Ես որոշում եմ կայացրել, որ այ Սերսարքյանը լելեթեփեն հանձնելա։ Ես ասել եմ գնացեք գրավեք, եւ այդ համատեքստում 700 զոհ ա աղել։ Կատարյալ անհետություն, կատարյալ անհետություն։ Լելեթեփեի բարձունքի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանն ավելի մանրամասն խոսել է պատասխանելով Իմ քայլի խմբակցության падգամավոր Հովիկ Աղազարյանի հարցին։ Նա նշել է, որ հայտնի շրջանակների կողմից բարձունքի խնդիրը որպես քարոզչական հնարք է դառնում եւ իրավիճակը հստակեցնելու համար, ինչպես բուն օպերացիայից, այնպես էլ դրան նախորդած քննարկումներից մանրամասներ է պատմել։ Հարավային ուղությամբ 9-րդ պաշտպանական շրջանի ուղությամբ հակառակորդը ճեղքում է իրականացել եւ առաջխաղացումը իրականացրել մինչեւ Ջեբրայլ։ Եվ ուղությունն ա վերցրի դեպի Հադրութ։ Այս իրավիճակում հարցածակ է։ Դա մեր ճեղքման միակ միակ ճեղքման դեպքն է եղել։ Ահա չէ, մենք բանում են այդ ըը Թալիշին Թալիշումել ենք ունեցել ճեղքում, բայց կանգնացվել է այդ ճեղքումը, իմ ասած, այդ դրվագնել դրա այդ կապ ունի։ Հարցանջել։ Լավ, այս իրավիճակում ի՞նչ արվել։ Արցախյան Հերոսամարտի ամենաակտիվ եւ ամենանշանակալի դեպքերից մեկը արելա արвачаրք ասել է ես կարծում եմ որ այդ ճեղքման հատվածը հուսիսից պետք է կտրել եւ հակառակորդի ուժերը անջատել իր արից ես ասել եմ շատ լավ արвачаրքա հնչում պետք է քննարկել մեր զինվորական գործող զինվորական պաշտոնյաների հետ Başpanakyan banaki hramatarak an qetum Stepanakertum yes hravirele Hastani glakhaosh tabi pet petnen miatsela banov selektorov aselen vor sens arachark ka inch kartik ner kan khnnarkvel a khnnarkman artsunkum Hastani zinvats ujeri glakhaosh tabi peta asela vor hetakirkir gaghapar a bats petka տեղում գնատել իր իրադրությունը եւ տեսնել ինչքանով է դա իրականանալի։ Իրադրություն իրադրության գնատումը պետք է իրականացնի պաշտպանության բանակի հրամանատարությունը։ Որից հետո պաշտպանության բանակի հրամանատարությունը գնատելա եւ ասելա Ձեկուցենա գլխավոր շտաբի պետին, կտնումա, որ ինքը գտնումա որ Իրականանալիա կարելի է իրականացնել։ Գլխավոր շտաբը պետքն է լինզա զեկուցի, որ իրականանալիա կարելի է իրականացնել։ Փաստասելին շատ լավ։ Որից հետո օպերացիան սկսել է եւ մի քանի ժամի ամեն դերուս ինձ այդպես զեկուցել են, հաջող իրագործվել է։ Եվ չի իրագործվել այն պատճառով, որ տանկային Միավորումներից մեկը իր անելիքի իր մասը չարել եւ նախատեսված ձեւով չմասնակցել օպերացիային։ Հիմա թե ինչու դա տեղի չի ունեցել։ Ես չգինեմ, դա քննության առարկա պետք է լինի, բայց նպատակն աղելա, այդ ճեղքի հատվածը փակել։ Հիմա պատեր պատկայացեք, եթե այդ օպերացիան ստացվեր, Մենք մեծ հավանականությամբ կունենանք ուրիշ իրադրություն հետագա ապտերազմի ոչ ողջ ընթացքի համար։ Հիմա այդ միավորումը, որի հրամանատարը եղել է այսօր ակտիվ անդիմադիր գործունեություն ծավալող գեներալներից մեկի 1/4-ին, չի կատարել իր պարտականությունները։ Հիմա ես չգիտեմ, դեռ այս խառը ժամանակները կանցնեն կհետաքննեն։ Ես չգիտեմ կարո՞ղ է 17-ին հենց Իրանա զանգել, ասել այտ ինչ ես անում, դե՞ք չիք օտի ստամին Երևանում է։ Այդ օպերացիան թարգեք եկեք կառավարության շեքը գրողեք, ինչիք այն դոր պասպանական շրջանի ճեղքը գրող։ Լուսավոր Հայաստանի падգամավոր Աննա Կոստանյանը Վարչապետին հիՇեցրել է Լևոն Տեր-Պետրոսյանի հնչեցրած քննադատությունները եւ մեղադրանքները, թե պարտության համար հենց Նիկոլ Փաշինյանն է մեղավոր։ Վարչապետը հարցին պատասխանելիս պատմել է 2018-ին Տեր-Պետրոսյանի հետ ունեցած խոսակցության մանրամասները։ Արաջին նախագահը ունի Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ իր падկերացումը, որը ամեն հայտնի 1997 թվականի պատերազմի քաղաղության դրժանալու պահը հոդվածով։ Բայց ես ուզում եմ ձեզ մի ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ 1996 թվականի նախագահական ընտրություններին առաջին նախագահ մասնակցել է հաղթանակ կայունություն առաջընթաց տերմինաբանությամբ։ Եվ այդ նախընտրական շրջանում ոչ մի խոսք չի եղել քաղաղության լրջանալու պահի մասին։ Հետո այդ օրակարգը ձևակերպվել է որպես 1996 թվականույի նախագահական ընտրությունների, ձախողված ընտրությունների կներեք ժամանակագիտ տերմինաբանությամբ ասած exit strategy։ Ես ես դու գիտես որ 2018 թվականի ամրանը առաջին նախագահի հետ հանդիպում է տեղի ունեցել։ Եվ ես ձեզ կարող եմ ասել, որ այո, առաջին նախագահը հա եւ ավելին ասեմ, առաջին նախագահը ես դեռեւս 2016 թվականի հուլիսին եմ այդ մասին հայտարարել խորենացի փողոցում տեղի ունեցած իմ ելույթում, Արնوازին 2016 թվականին Սերգեյ Սարգսյանին ուղեկցել է բանակցային գործընթացում։ Եվ դա կարող եք տեսնել նաեւ 2017 թվականին առաջին նախագահային հոգնական դրույթների ընթացքում նրա տված հարցազրույցը դիտելով հանրային հերոստանկերությանը եւ ես ես կարող եմ ասել թե ի՞նչ է ասել ես հիմա գախնիկ բացեմ ի՞նչ է ասել ինձ առաջին նախագահը մեր հանդիպման ժամանակ 2018 թվականի հուլիսին մեջբերում հողերը արդեն պետք է 10 մեջբերման ավարտ Yes. Ես, Իսկ ինչի դիմաց։ Ինչի համար, ինչպես։ Առաջին նախագայի падկերացումը, ամեն դեպքում այս օրը ձևակերպած падկերացումը այս շրջանակից դուրս չի եկել։ Պատերազմը հրահրող ամենամեծ գործոնը եղել է այն, որ մեր հակառակորդը տեսել է։ Հայաստանը դառնում է որակապես այլ կարգի պետություն հայտարարել է Վարչապետը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Ադրբեջանը Հայաստանի թռիչքի ողին է հարվածել, որ երկիրը հնարավորություն չունենա ավելի դիմակայելու ռեսուրսներ կուտակել։ Եվրոպայի տարածաշրջանում Հայաստանը Հայաստանը ամենաբարձր տնտեսական աճն ունեցել 2019 թվականին։ Երկու տարի անընդմեջ Հայաստանը միջազգային հեղինակավոր հանդեսների կողմից ճանաչվելա տարվա երկիր։ Մի անգամ տնտեսական առումով, մի անգամ քաղաքական առումով։ Բայց դա եղել պատերազմի հրդիկ։ Եթե եթե տեսնեին որ Հայաստանի անկումը շարունակվում է, էլի կսпасեին, պատերազմ չէին անի, որովհետև իչքան անկումը շարունակվեր, ինքան ավելի հեշտ կլներ։ Անթակ առակը թրիչքի պայինա պետք հարվածել որ հնարավորություն չունենա այդ երկիրը ավելի դիմակայելու ռեսուրսներ կուտակի սրա մասինն է խոսքը։ Ты չասմեն ասելես բան Արցախը Հայաստանն է։ Այո դուք ասել եք Արցախը Ադրբեջանն է, մենք էլ ասել ենք Արցախը Հայաստանն է։ Դուք ասել եք Արցախը Ադրբեջանն է, պետք չէ որ ինքը բանակցություններին մասնակցի։ Սահմանը եգ գծե այո, օրինք է քննուել որ Արցախը Ադրբեջանն է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունները նոր չեն, պահանջատ իրական դիրքերից նա հանդես է եկել դեռ 2000-ականի սկզբներից, հայտարարել է Վարչապետ Փաշինյանը։ Վերջին օրերին հայ աջակցության նոր ալիքի մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը Ալիևին ախտորոշում է տվել։ Քանի որ մեր ռազմավարական դաշտակիցը դաշնակիցը համարում նաև Ադրբեջանին, հենց այդտեղից հարց է առաջանում, որտեղից է Ալիևի այդ լգտի պահվածքը ես ուզում եմ զերոշադրությունն արավիրել այն փաստի վրա, որ այդ հայտարություններն նոր չեն։ Այդ հայտարություններն իջել են 2007 թվականին, 8 թվականին, 9 թվականին, 10 թվականին, 11-ի 11, անընդհատ։ Հիմա նոր ոգևորություն է մտել եւ իմ կարծիքով որոշակի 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 դիագնոզ է մտել այդ հայտարությունների մեջ, որտեղ ստեղծել թանգարան, որտեղ որտեղ պատկերված են զոհված զինվորների մարմիններ եւ այդ ֆոնին նկարվել եւ դա ի ցույց դնել միջազգային եւ սեփական հանրությանը, այստեղ կարծում եմ որ աշակի հոկեբանական աճակցության հարցը առաջանում։ Օկե, եւ եւ նույնիսկ կարծում եմ որ ոչ թե պետքա ագրեսիվությամբ ու վրեժով այլ կարեկցանքով լծվել, նման պահվածք ցուցաբերող մարդկանց նկատմամբ Ա-ա եթե չեմ սխալվում Իգնատ Մամյանը 1988-ին, 89-ին կամ 90-ին մի էս բանաստեղծություն էր գրել Ղարաբաղյան ակամարտության առիթով որը, այսպես ի շատ լավ քարատող կա։ Ասում էր ես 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 քեզ ադրբեջանցի մի բանաստեղծի, բանաստեղծության պատասխաններ գրել։ Հույս ունեմ կհիշեմ։ Ասում էր ես քեզ չեմ ատում։ Ես խղճում եմ քեզ։ Այդպես հղճում են մարտիկ խելացի հոկեհիվանդի մռայելվանդակից իրեն հայհոյող խենտ արարացի։ Իսկ կարծում եմ, որ 90-ին թե 88-ին գրած է քարատողը այսօրվա ես էլ մեր պատասխան Իլհամ Ալիևի։ Մեր մոտեցումը հստակ է, պետք է ոչ միայն ճանապարտ տանկ, այլև ունենանք վարչապետ նանդրադարցել է նաև ճանապարհների ապաշրջափակման քտրին հաղորդակցաների վերաբացման հետ կապված եղել ունենում քննարկումներ, ձևավորվել է աշխատանքային խումբ, երեք երկրների փողարճապետերի գլխավորությամբ եւ գիտեք նաեւ որ որ, որ այդ աշխատանքները արվում են, հիմա ուրունշակի պայմանավորվածություններ այդ ուղությամբ ձեռք չեմ ելնել։ Կա տարբերակներ եւ ադրբեջանական կոմունի ունի առաջարկներ, նկատառումներ, մենք ունենք առաջարկներ եւ նկատառումներ, եւ այդ ռուսական կոմունի ունի առաջարկություններ եւ նկատառումներ, եւ այդ նկատառումների շուրջ մենք կփորձենք դուրս բերել ինչ որ մի ընդհանուր լուսում, ընդհանուր տեսլակ առ, բայց մի բան կարող եմ ասել, որ բնականաբար այդ որոշումների կայացման ընթացքում Հայաստանի Հանրապետության շահերը պիտի եւ հրամարայաբար հաշվի կառնվեն։ Ես մենք ելնի ասում եմ հետեւյալը։ Մեր խնդիրը ոչ միայն այն է, որ մենք պետքա ճանապարտ տանք, մեր խնդիրն այն է, որ մենք պետք է ճանապարտ ունենանք։ Այնպես որ ես կարծում եմ, որ մարտահրավերների մասին եթե խոսում ենք, այդ մարտահրավերները իհարկե կան եւ միշտ եղել են։ Վերջին 30 տարվա ընթացքում մարտահրավերները չի փոխվել։ Գուցե ֆիզիկական պարամետրերն են այդ մարտահրավերների փոխվել, բայց մեծ հաշվով այդ մարտահրավարները մենք ունենք։ Ես պետքա մաքսիմալ ջանք գործադրենք, որպեսզի կարողանանք դուրս բերել կառուցողական եւ դրական ինչ-որ արդյունքներ։ Էդ ոչ բանակցային ցուցընթացից։ Իհարկե, այստեղ կա անվտանգային խնդիր, իհարկե կա այստեղ տնտեսական խնդիր, իհարկե կա այստեղ յենթակայացվածքային խնդիր։, խնդիր Հազարumi խնդիրներ կա, եւ դա այդ խնդիրների ամբողջ փաթեթը քննարկում է երակոմ ֆորմատով։ Եվ ուղակի ես իմ ելույթում արձանագրեցի փորձեզի ձեր ուշադրությունը հրավիրել եմ Փաստին, որ կարծում եմ, որ Ադրբեջանն է քորցի ամեն ինչ անել, որ կոմունիկացիաները չբացվեն։ Մենք այս հարցում լինելու ենք մաքսիմալ կառուցողական Ապորինի գույքի բրնագանձման գործընթացը կազմակերպելու համար ստացված կառույցը 1-2 ամսից ամբողջությամբ աշխատի հայտարարել է Վարչապետը սակայն Փաշինյանը նշել է նաև դեմը որ Ապորինի գույքի բրնագանձում զբաղվում են խմաճիկ դատավորները։ Դեսենք մենք ասում ենք Ապորինի գույքի բրնագանձման ինստիտուտ, բայց մենք ուզում ենք որ այդ process-ը իրականացնի ոչ թե կառավարության համար վերահսկելի կամ խմաճիկային դատական համակարգ այն անկախ դատական համակարգ։ Իհարկե այս ընթացքում տեսնում եք, մենք շատ բարդությունների եւ դժվարությունների ենք հանդիպում, բայց շատ կարեւոր է, եթե իդեալից հետեւից գնում ես, իսկ իդեալը իրապես անկախ դատական համակարգն է, դրան պետքա չկանգնես ճանապարհին։ Պետքա դժվարությունները, ցախողումները չհուսահատեն, չպետի կանգնենք մենք, միջև վերջ պետքա գնանք։ Եվ գինեն, որ մենք կարող ենք շատ բան կորցնել։ Կարող ենք նույնիսկ վստահությունն ու վստահելիությունը կորցնել, բայց ես համոզված եմ, որ մենք այս process-ի վերջում ունենալու ենք իրապես անկախ դատական համակարգ, որտեղ բոլոր կայացված վճիռները ընդունվում են իգիտություն։ Դատանը որոշել է, լավ, որ բոլորը արժան ոչ թե մտածում են, ով գնաց, ով միշնորթեց, ով ինչ արավ, ով ի՞նչ ու մականջին ինչ արեց, ասեց, այլ արժանագրում են, որ կա անկախ դատական համակարգ, որը կայացնում է որոշումներ եւ որի որոշումներին պետքա վստահել։ Մենք գնում ենք այդ ճանապարհով, դա դաժան ճան ճանապարհ է, չի դաժան։ Որտեւ ամենաշատը մենք ենք հարված ստանում։ Որտեւ այդ ընկալումը կա, այսօր բոլոր դատական ակտերի պատասխանատու ինձ վրա է, ով որտեղ կասում են, ասում են, կառավարությունը երևի որոշեց ես մեկին բռնի։ Ահա կառավարությունը երևի որոշեց ես մեկին բաց թողի, կառավարությունը երևի ես մեկի այդ կուլիսային գործարկների գնաց։ Իսկ իրականում սա անկախ դատական համակարգի կայացման դաժան ճանապարհ է։ Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանզազերծած պատերազմի հետևանքով հայկական կողմի հաստատված զոհերի թիվը 3621 է, ասել է Վարչապետ Փաշինյանը, թվերի տեսքով ներկայացրել այլ մարամասներ։ Եթե անկեղծ ասեմ, շատ ցանր է զոհերի թվաբանություն անել, որովհետև ամեն զոհը ամեն զոհի արկայությունը ցանր է եւ а եւ այստեղ որեւե թվաբանական վարժությունը շատ ծանր է եւ տեղին չէ բայց այնու ամենայնիվ ես հասկանում եմ որ նաեւ պետք է հանրությանը տալ տեղեկատվություն կարող եմ ասել որ այսօրվա դրությամբ մահվան վկայականներով հաստատված ինքնությունները բարձված մենք ունենք 3621 զո Եվ անհետ կորածների ցուցակում ունենք 321 մարդ։ Մevnun ժամանակ մենք ունենք ԴՆԹ հետազոտման մեջ գտնվող 201 մարմին կամ մասունք, եւ մենք ունենք ավելի քան 100 նույնականացված մարմին որ նույնականացվել են կոնկրետ հարազատների հետ, բայց հարազատները ինչ-ի՞չ պատճառներով, տարբեր պատճառներով առայժմ հրաժարվում են ընդունել այդ փաստը։ Չհասկանալի։ Մեր շատ հայրենակիցներ հավատում են, որ իրենց հարազատները ողջ են, երևարված են, կան ընտանիքներ, որոնք չեն վստահում ԴՆԹ-ի հետազոտության արցүнքներին եւ իրենք իրենց նախաձեռնությամբ արտերկրում նախաձեռնում են ԴՆԹ հետազոտություն, չնայած մենք պատասխանատվություն ենք հայտնում նման դեպքերում պետական միջոցներով իրականացնել, բայց կան դեպքեր, երբ որակյալ ասում են, որ թողեք մենք մեր որոպեզի մեզ համար ամբողջ process-ը լինի հասկողության տակ։ Այսպեսին է վիճակագրությունը եւ եթե մենք այս վիճակագրությունը այլ բան չփոխվի, որը բան շատ դժվար կլինի, շատ դժվար է պատկերացնել, որ կփոխվի։ Ինչպես եւ նախկինում հայտարարվել են, մեր ժոերի թիվը կլինի 4000 4000-ի կարգի ներողություն է արտահայտությունը անելու համար, պլյուս-մինուս 50, ելի ներողություն այսպիսի բարերով խոսալու համար, եւ ես խնդրում եմ, որ մենք 1 գրոպե լռությամբ ու տանկ այս հարգենք մեր բոլոր սոհերի շահтак Ապրիլյանի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի Ձեկույցի 90%-ը պետական գախնիկ է, հայտնել է վարչապետը ու հավելել որ հենց այդ պատճառով է որ Ձեկույցը չի հերապարակվում։ Փաշինյանի խոսքով այդ Ձեկույցը պետք է լինի իգիտություն՝ պետական կառավարման մարմիններին, ազգային ժողովին, պաշտպանության նախարարությանը, կառավարությանը։ քննիչ հանձնաժողով ստեղծեցինք ազգային ժողովում։ քննիչ հանձնաժողով աշխատել է Եվ եզրակայացությունը իր կա, բայց այս եզ եզրակայացությունը մի չէ հիմա չի իրականացվել։ Ինչու՞։ Որտեւ է այնտեղ պետական գաղտնիք պարունակող հսկայածավալ նյութ կա։ Այդ զեկույցը պետք է լինի ի գիտություն դրված պետական կառավարման մարմիններին, որովհետև առաջին հերթին այո Պաշտպանության նախարարությունը կառավարությունը նայավ ազգային ժողովին որ որովհետև այո, այնտեղ կան հարցերի կոնկրետ պատասխաններ, բայց այդ հարցերի պատասխանները չի կարելի հրաապարակայնացնել, որովհետև դրանք վերաբերվում են հույժ գախտնի տեղեկատվության։ Մենք իմիչայլոց փորձակնություն են կարել, թե ձեկույցից ինչնա որ հույժ գախտնի տեղեկատվությունը ապառնակում եւ բացվել է փորձակնության արդյունքում, որ ձեկույցի 90% շորժ կպետական գաղտնիկ է ինքը հրապարակման ենթակա տվյալ չի հարցը այն չի համառ այդ աշխատանքը արվել արվելնա այդ ինֆորմացիան հետագա բարեփոխումների ժամանակ հաշվի առնելու եւ դա է եղել նպատակը նայե վի սկզբանի այ այս դեպքում էլ պետքա չգինեն պետքա փաստահավաք խումբ ձևավորվի թող փաստահավաք խումբ ձևավորվի պետքա քննիչ հանձնաժողով թող լինի քննիչ հանձնաժողով Հիշեցնեմ ազգային ժողովը քննարկում է կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Այն ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2020-ին իրականացվել է ճգնաժամային կառավարում, նշել է վարչապետը։ Նրա խոսքով առաջին փուլում ճգնաժամային կառավարումը պայմանավորված է եղել կորոնավիրուսով։ Երկրորդում արtsxian 44-օրյա պատերազմով։ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել արtsxian հիմնախնդրի մասին, բանակցային գործընթացից ոչ միայն պատերազմական և հետ պատերազմական շրջան։ Որսն արանը է։ Եվ ոչ առանց ծույլ փածի դրած։ Այս թեմաների մասին Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 1775 նոր դեպք 5869 թեստից։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 205128-ի։ Այս օր արվել է 915473 թեստ։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 19 քաղաքացի, մահաց смерի թիվը 3794 է։ Գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 2 դեպք։ Նման դեպքերի թիվը 957 է։ Մեկ օրում Ամռողջացած տասների թիվը 583 է, ընդհանուր առողջացածներինը 184243, փաստացի բուժողներինը 16134։ Ազգային ժողովի հերթական քարորյան նիստերի 47-ի օրվա վերջին նիստ ավանդաբար հתկazվում է падգամավորներ, կառավարության անդամներ հարց ու պատասխանին։ Այժմ խորհրդարանն ու մեկնարկում է հարց ու պատասխանն առաջարկում եմ հետևել ուղիղ միացմամբ։ Քարորյան նիստերի